Ողջույն ժողովուրդ։ Ազնվության մտածում եմ ինչի մասին պետք է խոսեմ։ Ու ես իսկականից չեմ հասկանում։ Դեռ հլո պետք է խոսենք։ Դեռ խոսելու ինչ որ բան կա։ Կա մարդ, ում պետք է ինչ որ մի բան ապացուցել։ Կա մարդ, որ պետք է դեռ հասկանա, որ այս շենքում նստած է մի նապաստակ, ով որ թուրքից է վախենում։ Կա հայ, որ պետք է թուրքից վախեցողից վախենա։ Ժողովուրդ, եթե կա Նիկոլ, չկա Հայաստան, չկա Արցախ, չկա հայ ժողովուրդ։ Եթե կա Նիկոլ, թուրքը գալույա, ազատ, զբոսնի ու տեր կանգնի մեր երկրին։ Եթե մենք տեր չենք անում մեր երկրին, մեր երկիրը մասնատելու են, ոնց որ եմ ես։ Կա պատերազմ, ինչ պատերազմ էլի կա, բացի այն պատերազմից, որ պետք է առաջի թշնամուն, ով որ նստած ստեղ դրան հեռացնեմ։ Կասեք ինձ մի պատերազմ, որ քո թիկունքում քո թշնամինա, դիմացդ քո թշնամինա, դու մենակ դիմացինի թշնամու հետ ես կրվում։ Ում որ քո թիկունքից հաղորդում են ամեն ինչ, ոնց կարող են կգա ու քեզ մորտի։ Հայր, ես խոսում եմ բոլոր նրանց հետ, ովքեր դեռ կասկածում են, չեն հավատում, ինչին չեք հավատում։ Չեք հավատում, որ կարող ենք սրանց ստերից քշել։ Չեք հավատում, որ մենք իրավունք ունենք ապրելու ու արժանապատիվ մեր երկրում։ Իսկ եթե հավատում եք, ուր եք բոլորդ։ Ինչի է հիմա Հանրապետության հրապարակը այսքան մարդ։ Չեք ամաչում, երբ որ նստած նայում եք բոլորին, այստեղ կանգնածներին։ Չեք ամաչում մեկդ մյուսի աչքերի մեջ նայելուց։ Ուզում եմ բոլորս հասկանանք, պատերազմը հիմա է, պատերազմը ստեղ է։ Ուզում եմ հասկանանք, որ մենք իրավունք էլ չունենք մի րոպե ավել մնալու, մեզ պետք է ամիսներ շարունակ պայքարել, որ Նիկոլին հեռացնենք։ Պետք է լինի մեր որոշումը, մեր հանրության որոշումը։ Պետք է լինի այն որոշումը, որ մենք չենք ուզում գլուխներս կախ ապրենք։ Ժողովուրդ, տեսա մեր պատերազմը հիմա, առաջի հիմա կարևոր պատերազմը այս շենքը ազատագրելն է սրանցից բոլորից ու պատասխանատվության ենթարկելն է։ Սրանք պետական դավաճաններ են, իսկ պետական դավաճանության համար իրենք պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Այդ ժամանակ մեզ կհարգեն բոլորը, բոլոր և հարևան պետությունները և մնացած բոլորը։ Եթե ձեզ թվում է, որ թուրքը առաջ կգա, թուրքը հիմա է առաջ գալիս, երբ սրանց հանենք է շենքից, թուրքը կանգնելու է, որովհետև իր համար իր վիճակը փոխվում, որովհետև իր ռազմավարական դաշնակիցը, որ վերընկած է ստեղ, էլ իրավունք չունի խոսելու ու իրան ոչ մի ինֆորմացիա չի կարող փոխանցի, ոնց ինքը քայլի։ Ամեն կառավարության նիստը նայում ես ոնց որ ադրբեջանցիներին ու թուրքերին կոնկրետ բացատրություն տա, որտեղ ենք ուժեղ, որտեղ ենք թույլ, ինչ պետք է անեն։ Հերիք չեղավ ես ամեն ինչը կուլ տան ու մեղավորներ մանգան։ Մեղավորը մենք ենք, բոլորս պատրաստ ենք մենք ժողովուրդ սրանց հեռացնելու։ Ուզում ենք մենք սրանց հեռացնենք։ Ուրեմն խնդրում եմ ձեզ, հավաքվեք հենց այսօր, հենց հիմա Հանրապետության հրապարակ, վստահեք մեր Էդգար Ղազարյանին, ինքը իրական ազնիվ գործիչ է, ինքը իրականում ազնիվ պայքարում է, և բոլորով ստեղ հավաքված ենք կոնկրետ պայքարի, մի նպատակի համար,
հերացնել Նիկոլին եւ իր ամբողջ վարչախումբը։ Շնորհակալ եմ։